Բար երեկո, զինուժի տաղավարում այսօր զրույցի թեման օգոստոսի 25-ից մեկնարկող եռամսյա վարժական հավաքներն են եւ իմ զրուցակիցն է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորակոչի եւ զորահավաքի համալրման ծառայության պետ գնդապետ Արմեն Ավտանդիլյանը։ Բար երեկո, պարոն Ավտանդիլյան։ Նախ պարզաբանենք, ինչ հավաքներ են եւ ինչ նպատակ ունեն այդ հավաքները։ Ղեկավարվելով զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 58 հոդվածի 2-րդ մասի, ինչպես նաեւ պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության 28 հոդվածի առաջին մասի, նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության 1351 որոշման համաձայն սույն թվականի օգոստոսի 25-ից մինչև նոյեմբերի 25-ը ներառյալ անց են կազմելու պահեստազորում հաշվառված առաջին խմբի առաջի կարգի պահեստազորայինների, ինչպես սպայական, այնպես էլ կրտսեր սպայական ենթասպաներ եւ շարքային կազմի եռամսյա վարժական հավաքներ։ Պարոն գնդապետ, որ տարիքային խմբին է վերաբերվում եւ ինչ սկզբունքով են ընտրվում հավաքի մասնակիցները։ Կառավարության որոշման նախագծի մեջ նշված առաջին խմբի առաջին կարգը վերաբերում է հիմնականում այն պահեստազորայիններին, որոնք ծառայել են զինված ուժերում եւ հաշվառվել են պահեստազորում։ Ես կուզենայի ուշադրություն դարձնել, որ օրենքի մեջ եղել է փոփոխություններ։ Նախկինում առաջին խումբ առաջի կարգը դա 48 տարեկան էր, բայց այս նոր փոփոխություններով արդեն շարքային կազմի մասին է խոսքը, 53 տարեկանն են, իսկ կրտսեր սպայական կազմը 55 տարեկան։ Նա 50-ի նախկին փոխարեն արդեն 55 տարեկան են։ Կուզեմ նորից հստակ նշեմ, որ շարքային կազմը գալիս է մինչև 53 տարեկան պահեստազորայինները ներգրավելու, իսկ կրտսեր սպայական կազմը մինչև 55 տարեկան։ Իսկ ինչ օրինաչափությամբ, ինչ սկզբունքով են ընտրվում մասնակիցները, չէ՞ որ այդ տարիքային խմբում բավականին շատ են քաղաքացիները։ Եռամսյա վարժական հավաքները առաջին անգամ են անցկացվում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Ես կուզեմ նշեմ նաև, որ այս եռամսյա հավաքները լինելու են շարունակական բնույթի, այսինքն պահեստազորում հաշվառված բոլոր պահեստազորայինները ռազմական ունակությունների բարձրացման կատարելագործման համար բոլորը պարտադիր պետք է անցնեն վարժական հավաքներ։ Իսկ որտեղ են անցկացվելու հավաքները։ Գաղտնիության ռեժիմից ելնելով չէի ուզենա նշեմ վայրերը, ասեմ, որ պաշտպանության նախարարը անց է կացել խորհրդակցություն եւ կոնկրետ հանձնարարությունը տրված է զինված ուժերի գլխավոր շտաբի ենթակա ստորաբաժանման ղեկավարներին։ Խորհրդակցությունը երեկ են անցկացվել պաշտպանության նախարարությունում, բոլոր հրամանատարներին տրված է կոնկրետ ցուցում 100 պատշաճի դիմավորելու մեր պահեստազորայիններին։ Պահեստազորայինները հենց զորակոչվեցին, նրանք համարվելու են զինծառայողներ, եւ սպաները, եւ սերժանտ-չարքայինները, եւ ենթասպաները օգտվելու են զինծառայողի բոլոր սոցիալական ապահովումներից, նրանց նաեւ ընտանիքի անդամներից՝ ծրի, բուժզնություն, հետազոտություններ, եռամսյա ժամանակահատվածում։ Ճիշտ այդպես, եռամսյա ժամանակահատվածում։ Ասեմ նաեւ, որ հիմնականում աշխատավարձների հետ կապված պաշտպանության նախարարությունը վճարելու է նրանց աշխատավարձերը, հավասարացվելու են այսօրվա գործող սպայական կազմին, սերժանտական կազմին։ Կոնկրետ աշխատավարձի չափը չեմ ուզենա նշեմ, քանի որ կոչումի ձեռնելով, հաստիկի ձեռնելով եւ նշանակված պաշտոնի ձեռնելով տարբեր աշխատավարձի չափեր են լինելու։ Ասեմ նաեւ, որ հիմնականում խնդիրներ են առաջանում նախապատրաստական աշխատանքներում, պարզ է, որ որոշակի քանակություն ներգրավելու համար հրավիրում են քանակությունից մի քիչ ավելի մեծ քանակությամբ տեղնացուական ցուցակներ են պատրաստում, քանի որ հետազոտման արդյունքում որոշ մասը դուս է գալի վարժական հավաքներից, կապված առողջական խնդիրներից։ Ասեմ, ովքեր ենթակա են վարժական հավաքներին։ Մենք ունենք կարգ 1174 կառավարության որոշումն է դա Հայաստանի Հանրապետության։ Հիմնականում այն քաղաքացիները, որոնք ամրագրված են, պաշտոնները եւ զբաղեցնում են այդ պաշտոնները եւ ունեն առողջական խնդիրներ, իսկ մնացած բոլոր կատեգորիաները եւ տարիքային ցեզը հաշվառվելով ենթակա են վարժական հավաքների։ Բազմիցս ունենում ենք ազանգեր կապված հիմնար ձեռնարկության տնօրինների հետ, որ քաղաքացիները, որոնք աշխատում են եռամսյա ժամկետը, պարզավոր քիչ ժամկետ չի, աշխատանքի խնդիր է լինում։ Ես կուզեմ նշեմ եւ ասեմ հիմնականում այդ բոլոր գործատուներին, որոնց մոտ աշխատում են մեր պահեստազորայինները, որոնք ներգրավելու են վարժական հավաքների, օրենքով նրանք պարտավոր են պաշտպանել նրանց աշխատատեղերը։ Կարող են այդ ժամանակահատվածում, որպեսզի նաեւ իրենց աշխատանքների հետ կապված խնդիրներ չլինի, կնքեն պայմանագրեր, պայմանով պայմանագրեր 3 ամսի ժամկետում նոր քաղաքացիներ ներգրավեն աշխատանքի, բայց 3 ամիս ավարտելուց հետո վարժական հավաքներից հետ վերադառնալով մեր զինագործիչները, մեր սպաները եւ ենթասպաները, նրանք պարտավոր են հետ վերցնել աշխատանքի եւ աշխատեն իրենց աշխատատեղերում, որտեղ իրենք նախորդ աշխատելիս են եղել։ Պարտադիր բոլորի զինվորական գրքույկների մեջ նշվելու է, դա նշվելու է զորամասերում,
Վարժական հավաքներն ավարտելուց հետո նաև Պաշտպանության նախարարի անձնարարականային, սպաներական շարքային կազմով, որոնք ծառայության ընթացքում կդրսևորեն բարձր գիտելիքներ խելացի և իրենց ունակությունների բարձրացման հետ կապված ավելի գրագետ կգործեն, նաև խրախուսվելու են սպայական կոչումներով։ Ասեմ, որ նաև սպաների հետ կապված մենք նշեցինք, որ սպայական կազմը դա մինչև 55 տարեկան է, մենք ունենք նաև ենթասպայական կազմ, պահեստազորայինները վարժական հավաքներ անցկացնելուց հետո պաշտպանության նախարարի համարով կարող են նրան շնորհվել առաջին սպայական զինվորական կոչումը, լեյտենանտի կոչում, հետագայում պահեստազորը որպես դասակի իրամանատար ներգրավելու համար։ Պարոն Ավթանդյան, իսկ հնարավոր է, որ վարժական հավաքի մասնակիցները ներգրավվեն մարտական հերթապահությունում։ Պաշտպանության մասին օրենքի համաձայն, ինչպես նաև կառավարության որոշման, որը 18 օգոստոսի 50 թվականի արդենից ընդունված է, կոնկրետ հստակ նշված է, որ անհրաժեշտությունից ելնելով հնարավոր է, որ ներգրավեն նաև մարտական հերթապահություն։ Այդ ժամանակահատվածում արդեն աշխատավարձի տարբերություն է տրվելու, գիտեք, որ մարտական հերթապահության ներգրաված անձնակազմի աշխատավարձի չափը ավելի բարձր։ Եվ պարոն գնդապետ, հավաք վարժանքներից խուսափելու դեպքում քաղաքացիները պատասխանատվության ենթարկվելու են արդյոք։ Տեղյակեք, որ քրեական նորեզգրքի 327 հոդվածի առաջին մասն է դա, դա տալիս է, որ զորակոչից, վարժական հավաքներից խուսափողները ենթարկվում են ազատազրկման մինչև 3 տարի ժամկետով։ Այո, ասեմ, որ քանի որ մեր երկրի պաշտպանությանը մասնակցելու ներգրավելու մի տարբերակ է նաև վարժական հավաքները, դա նույն զորակոչն է։ Ես կուզենամ կոչ անեմ մեր քաղաքացիներին, քանի որ հիմնականում վարժական հավաքները սկսել են օգոստոսի 25-ից, դեռևս ժամանակ կա, մտածեն ու բոլորը ներգրավեն։ Մենք չենք ուզենա հիմնականում խուսափողներ շատ ունենանք, որպեսզի քրեական գործեր։ Ես ենթադրում եմ, որ մեր քաղաքացիները դա ամբռնումով կմոտենան, քանի որ բոլորը տեղյակ են այսօր մեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերից, և բոլորը ցանկություն են հայտնում մասնակցելու երկրի պաշտպանությանը, դա նաև սուր պարտք է, որ բոլորս պարտավոր ենք դրանով մենք մասնակցել մեր երկրի անվտանգության պաշտպանության խնդիրներին։ Այսինքն խուսափելը կարելի է համարել որպես դասալքություն։ Ճիշտ է, այդպես 327 հոդվածի առաջին մասն է, որը հստակ տալիս է մինչև 3 տարի ազատազրկում։ Շնորհակալություն, պարոն գնդապետ։ Ես եմ շնորհակալ։ Զինուժի տաղավարում այսօր զրուցում էինք Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորակոչի և զորահավաքի համալրման ծառայության պետ գնդապետ Արմեն Ավթանդիլյանի հետ։ Կհանդիպենք։